Խնդրեմ։ Նախ շնորհակալություն ձեզ հրավերի համար, իսկապես ակնկալում եմ, որ մեր այսօրվա քննարկումը կդառնա կիրառական կոնկրետ քայլերի համար նոր սկիզբ, թույլ տվեք չհամաձայնել նվիրել բառի հետ, հետո սկսել ելույթս։ Պատերազմը սեպտեմբերի 27-ին հենց որ սկսեց, ռազմական բառաֆոնդով երևի բլիցգրիգով բլիցգրիգեր եւ հադրութից մշակութային ժառանգության տարհանման մասին որևէ խոսք չի կարող լինել, որովհետեւ դա այնպիսի իրավիճակ էր, ռազմական գործիչները շատ ավելի լավ կմեկնաբանեն, կվերլուծեն դա, բառի բուն իմաստով, բառի ամենատարբեր իմաստներով հադրութի պատմամշակութային ժառանգության տարհանման մասին անհնար է հիմա խոսել։ Մենք հոկտեմբերի 19-ին տարհանել ենք, տարահանումներ եղել են, եւ մենք տարահանել ենք Ստեփանակերտի պատմաերկրագիտական թանգարանի ամենաարժեքավոր ֆոնդը, ինչու հենց Արցախի Ստեփանակերտի պատմաերկրագիտականը, որովհետև շենքը վթարային է եւ վթարայնության բարձր աստիճան, ասինքն եթե մոտ տարածքում որևէ հրթիռ պայթեր, ապա այդ շենքը լրիվությամբ պետք է փլվեր։ Դա Նաև նախապատվությունը այդ պահին տվել ենք պատմաերկրագիտական թանգարանին նրա համար, որովհետև շենքը վթարային էր։ Այդ օրը ես զանգել եմ Շուշիի գորգերի թանգարանի տնօրեն, մասնավոր գորգերի մեր հարգելի պարոն Վարդան Ասատրյանին, Շուշիի պատմության թանգարանի տնօրեն պարոն Աշոտ Հարությունյանին, դա եղել է բանավոր հեռախոսազրույցներ, եւ ասել եմ, որ Հայաստանի ԿԳՄՍ նախարարության աջակցությամբ մենք տարհանում ենք կազմակերպում։ Այդ օրը մենք տարհանել ենք պատմաերկրագիտականի արժեքավոր ցուցանմուշները, պարոն Ասատրյանը սկզբից չի համաձայնել, ասել է Շուշիում ապահով է, բայց հետո դրան էլ կգանք, երբ տարհանվեց գորգերի էքսպոզիցիան, այդ մեքենայով տարհանել ենք Կերենի դամբարանադաշտի ցուցանմուշները Քաշաթաղի շրջանի, տարհանվել է ընթացքում մենք տարհանել ենք, այդ օրը տարհանվել է նաև Տիգրանակերտը, ընդհանրապես տարհանված ցուցանմուշների մասին շատ բան հանրայնացման ենթակա չէ եւ կան բաներ, որոնք սա ուղիղ եթեր չէ։ Հա, լավ, կան բաներ, այո, կան, ես ընդհանուր գծերով կներկայացնեմ ամեն ինչ, այսինքն այդ օրը նաև տարհանվել է Տիգրանակերտի թանգարանը եւ ամսի 30-ին, հոկտեմբերի 30-ին պարոն Վարդան Ասատրյանը զանգել է եւ ցանկություն է հայտնել տարահանել գորգերի թանգարանը եւ էկոնոմիկայի նախարարի հետ հեռախոսազրույցով եւ տարածքային կառավարման նախարարի մենք կազմակերպել ենք, բայց ցավոք սրտի գորգերի թանգարանի ցուցադրությունն է հաջողվել տարահանել։ Այդ օրը ես հեռախոսազանգ եմ ունեցել նաև թանգարանների ՕԱԿ տնօրենի հետ, բայց ես ընդհանրապես չեմ ուզում որևէ մեկը այստեղ փորձի մեղավորներ փնտրել, հատկապես նրանք, որոնց քինքին մոտ չի եղել 44 օրյա պատերազմը եւ չփորձենք մենք այստեղ խոսել արժեքներ նվիրելու մասին։ Այո, եղել է թերացում, եղել է խուճապ, եղել է բայց չի կարելի էլի ասել, որ եղել է ոչ ճիշտ լրատվություն, որից գուցե նաև որի հետ կապված էր Շուշիի արժեքները չտարհանելը։ Փոխարենը Շուշիի թանգարանների ՕԱԿ տնօրենը խնամքով փաթեթավորել էր եւ ռմբապաստարաններում տեղավորել ամենաարժեքավոր ցուցանմուշները, ասինքն թաքցված էր, բայց հոկտեմբերի 30-ին, երբ արդեն մենք մտածել ենք, որ արդեն ռեալ իրական վտանգ կա, արդեն շատ խիստ վտանգավոր է եղել այնտեղ մարդ ուղարկելը։ Այսինքն մենք կարող էինք ունենալ մարդկային զոհեր։ Նույնիսկ պարոն Ասատրյանը կարող է վկայել, խիստ վտանգավոր պայմաններում է տարհանվել գորգերը Արցախի։
Մենք ես ցավում եմ եւ մենք այսօր ունենք մոտ 2000 օկուպացված հուշարձան տարհանումը լրիվությամբ ասեմ հետո մենք տարհանել ենք Բերձորի պատմաերկրագիտական թանգարանը ամբողջությամբ տարհանել ենք Խաչքարերը հիշատակության արժանի Շահումյանի շրջանի եւ Քաշաթաղի շրջանի տարհանումները իմ երախտիկի խոսքն եմ ասում Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարարությանը, որովհետև Խաչքարերի եւ մշակութային ժառանգության տարհանումը կազմակերպել է նրանց ջանքերի շնորհիվ նաեւ հիմա էլ պաշտպանությունը թանգարանային նմուշների կազմակերպվում է ՀՀ ԿԳՄՍ նախարարության անմիջական հոգացությամբ պատերազմից հետո մենք սկսել ենք երկու կարևոր ինստիտուտ կա, որի հետ աշխատում ենք, դա մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտն է եւ արտգործնախարարությունը եւ մենք ամենաառանցքային, ամենակարևորագույն նամակները հղել ենք միջազգային հայտնի հեղինակավոր կառույցների եւ ես կարծում եմ վերջերս ԵԽԽՎ-ի բանաձևում ֆիքսված ալբանացման մասին, դադիվանքի մասին Նախիջևանի ինքնավար հանրապետության մասին Խաչքարերի հիշատակությունը դա հաջողություն է իհարկե այդ բանաձևում նաև որակենք կամ գնահատենք որպես վրիպում կա նաև Ղզնչի եւ Շուշա բառը մենք քայլեր ենք ձեռնարկում որպեսզի այդ վրիպակները մաքրվեն բանաձևից ունենք 2000 հուշարձան օկուպացված տարածքներում 122 եկեղեցի, որոնց մեջ է ամենաարժեքավորներն ընդգծեմ 122 եկեղեցի, 13 վանական համալիր, 52 ամրոց, 536 խաչքար, ունենք 20885 ցուցանմուշ ըստ էության, բոլորը միասին, որ օկուպացվել է, 617,000 գիրք գրականություն, սա միայն հայկական պատմաճարտարապետական եւ պատմամշակութային հուշարձաններ չեն մենք օկուպացված ենք թողել քաղաքակրթական ժառանգություն որը մարդկության ժառանգությունն է Ազոխի քարանձավը Տիգրանակերտը նախաքրիստոնեական շրջանի եւ ընդհանրապես Արցախը դա քաղաքակրթության ժառանգության տարածք է մենք ռուս խաղաղապահների հետ ինտենսիվ ամենօրյա աշխատանքով փորձել ենք նոյեմբերի 17-ից անմիջապես հետո Շուշիի պատկերասրահի եւ թաքցրած ռեստորաններում թաքցրած գույքը հետ բերել փորձել ենք նաեւ բարտերի փոխանակման մեխանիզմը առաջին պատերազմից մենք ունենք ադրբեջանցի նկարիչների գործեր որոնք պահում ենք բայց մարդիկ չեն գնահատում իրենց մշակույթը նրանք չեն համաձայնել այդ բարտերին եւ ադրբեջանի նկարիչների նկարները շարունակվում են մնալ մեզ մոտ Այսինքն չի աշխատել նաև բարտերի մեխանիզմը եւ ասեմ ձեզ հիմա մենք գործ ունենք չափազանց ագրեսիվ հարևանների հետ որոնք անհաղորդ են եւ որոնց հետ հաղորդակցվելը չափազանց դժվար է Ռուս խաղաղապահների շնորհիվ մենք պահում ենք դադիվանքը եւ այնտեղ հոգեվոր սպասավորներ ունենք 6 հոգի եւ այս պահին ժամանակավոր դադարեցված է ուխտագնացությունները դադիվանք, բայց մենք նորից վերականգնելու ենք դա եւ արդեն վերականգնվել է օրերս Մոսկվայում տեղի ունեցած ավեհապար հոր եւ սրբազան ներողություն օրերս Մոսկվայում տեղի ունեցած հանդիպման արդյունքներով Կիրիլ Պատրիարքի հետ եւ մենք նորից դադիվանք ուխտագնացությունը սկսելու ենք ամարասում ուխտագնացությունը կա մենք հնարավոր եղավ կանխել հայրենական մեծ պատերազմի հուշարձանների ավերումը որովհետև ռուս խաղաղապահներին եւս եւ ռուսներին եւս հետաքրքրող թեմա էր սա մենք ունենք այս պահին ավերված որ կոնկրետ առարկայական տիրապետում ենք Շուշիի Ղազանչեցոցի կանաչ ժամի եկեղեցիները, որոնք ներսում ինչ-որ անհասկանալի շինարարություն կա, դեռ պարզ չէ դա ինչ է։ Մենք ունենք ուրեմն
Նելսոն Ստեփանյանի հուշարձանը գիտենք ավերված է Շուշիի հայոց եղեռնի զոհերի հիշատակի հուշարձանը, ավերված է Սխնախի գերեզմանատունը, գերեզմանատան վրայով ճանապարհ են կառուցել։ Մի խոսքով մենք ապրում ենք խիստ ծանր ժամանակներ, կարելի ասել մենք ողբերգության միջով ամեն օր անցնում ենք։ Աշխատում ենք նաև մեզ պատերազմից հետո նամակ է գրել հենց առաջինը ԻԿՕՄ-ը Ռուսաստանի եւ առաջարկել իր օգնության ձեռքը, բայց եթե ես փորձեմ իմի բերել միակ շոշափելի բանը, որ տեղի ունեցավ, դա ԵԽԽՎ-ի այս վերջին բանաձևն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի այցը, որ նախատեսվել էր դեկտեմբերի 21-ին, չեղարկվել է Ադրբեջանի իշխանությունների ջանքերով եւ երևի հարցպատասխանի ձևով գուցե ավելի արդյունավետ կլինի, ունենք այն ինչ ունենք եւ 2022-ին մենք սկսում ենք քարոզչական մեծ պատերազմ եւ մենք պետք է ամենաթիրախային կետերում, ամենաթիրախային տեղերում ճիշտ լինենք մեր վարքագծի մեջ, քարոզչական նյութի մեջ եւ ինձ արդեն ցավեցնում է օրեր առաջ Ծաղկավանքում Հադրութում համերգ էր փոքրիկ ադրբեջանցիների, որտեղ ամեն ինչ պլագիատ էր, ներառյալ Սևակի Ղազանչեցոցի Թավջութակահարի երաժշտությունը եւ ինձ համար մեծ ցավ է, որ Հադրութում Ալիևը սկսել է արդեն Ալիևի ղեկավարությամբ մզկիթի շինարարություն, այս է ամենամեծ հայտարարությունը, որ մեզ դժվար է դարձրել այսօր, բայց մենք դժվար չենք եւ այդ դժվարությունը մեզ համար նոր պայքարի սկիզբ պետք է դառնա, մեր մշակութային ժառանգությունը պետք է պահվի, դա անհերքելի է, դա անձնագրայնացված է այդ ամենը, ինչ էլ որ ավերեն երրակողմ փաստաթղթից հետո, թե մինչ այդ մենք սաղ ունենք վիդեոների տարբերակով, լուսանկարների տարբերակով, մենք ունենք անձնագրայնացված մեր բոլոր հուշարձանները եւ մենք պայքարելու ենք։